80 Սաղմոսի առաջի խոսքերում գրված է. «Ով Իսրայելի հովիվ, ականջ դիր, դու որ Հովսեփին առաջնորդում ես հօտի պես, որ նստում ես քերովբեների վրա, փայլիր։ Եփրեմի եւ Բենիամինի եւ Մանասեի առաջին զարթնացրու քո զօրութիւնը, եկ մեզ ապրեցնելու համար, ով Աստուած, ետ դարձրու մեզ եւ փայլեցրու քո երեսը եւ կապրենք»։ Երրորդ խոսքում ասում է. «Ով Աստուած, ետ դարձրու մեզ»։ Սիրելիներ, խոստովանվենք, Տիրոջ առջեւ կանգնենք, մեր սրտերը Տիրոջ առջեւ թափենք, սա անհանգստացնող վիճակ է։ Ով Աստուած, ետ դարձրու մեզ եւ փայլեցրու քո երեսը եւ կապրենք։ Աստուած մեր համար օրհնություններ է պատրաստել, բայց այդ օրհնությունները, այդ ամենքը նրանց համար է, ովքեր ունեն դրա կարիքը, ովքեր որ ծարաւ են։ Գրված է. «Ես ծարաւին կենաց ջրի աղբիւրից պէտք է տամ ձրի»։ Թող Աստծո ողորմությունը լինի, սիրելիներ, սա անհանգստացնող բան է, անհանգստացնող երևույթ է։ Եւ նրանք, ովքեր այդ վիճակում են, ճիշտ կլինի, որ իրանք սենյակում մնան, այնտեղ քնեն։ Հարմար չի, որ այդ թմրությունը, այդ ծանրությունը, այդ մրափը այստեղ բերեն։ Ես ինչի մասին որ եղբայրը խոսեց, ես ուղղակի իմ միտքն է ուզում ասել եւ ուզում է հիշեցնել երկրորդ Օրինաց գրքի 32 գլխի 36 խոսքը։ Սա իմ սիրած խոսքերից մեկն է։ Երկրորդ Օրինաց 32-ի 36-ը։ Եւ Տերը կդատէ իր ժողովրդին եւ կգտա նրանց, երբ որ տեսնէ, որ նրանց ձեռքը տկար է։ Եւ կգտա իր ժողովրդին, երբ որ տեսնէ, որ նրանց ձեռքը տկար է։ Տերը ձեռք է մեկնում, Տերը այցելություն է անում, Տերը ողորմում է, Տերը իր շնորհքը հայտնում է այն մարդկանց, որոնք տեսնում են իրանց անկարողությունը, որոնք տեսնում են իրանց անճարությունը, որոնք իրանցից սրտանց հրաժարվում են եւ նայում են վերև։ Եւ դրա համար Հռոմայեցիս թղթի 3-րդ գլխի 20-ում ասում է, ինչի մասին եղբայրը խոսեց, որովհետեւ օրենքի գործերից ոչ մի մարմին չի արտանա նրա առաջին, որովհետեւ օրենքով լինում է մեղքի գիտություն։ Օրենքը տրվեց նրա համար, սիրելիներ, որպեսզի օրենքով մեղքը ճանաչի, որպեսզի օրենքով, օրենքի միջոցով մարդը հասկանա իր անկարողությունը, անճարությունը եւ իրանից հրաժարվի։ Քանի դեռ մարդը իրան մի բան է կարծում, քանի դեռ մարդը վստահ է իր ուժերի վրա, քանի դեռ մարդը մտածում է, որ ինքը կարող է Աստծուն հաճելին անել, սիրելիներ, շնորհքը իրան փակ է։ Իրան փակ է, թե Աստված Հիսուս Քրիստոսով ինչ արել։ Որովհետև շնորհքը դա մտքի բան չէ։ Եվ շնորհք ասելով ինչ ենք հասկանում։ Շնորհք բառը ինչ է նշանակում։ Շնորհք բառը սա է, սիրելիներ, առանց արժանիքների բարիք։ Առանց արժանիքների բարիք սա է։ Շնորհքը սա է։ Ոչ մի արժանիք չունեմ, մաս ու բաժին չունեմ եւ Աստված ինձ տալիս է։ Դրա համար Պողոս առաքյալ ասում է. օրենքի գործերից ոչ մի մարմին չի արդարանա նրա առաջին, որովհետև օրենքով լինում է մեղքի գիտություն։ Մարդը Աստծուն սիրելով, իհարկե Աստծուն սիրող մարդը ուզում է օրենքը կատարել։ Ինքը խոստովանում է իր անկարողությունը։ Եւ այդ կյանքի մասին, այդ պայքարի մասին Հռոմայեցիս 7-րդ գլխում Պողոս առաքյալը շատ լավ ներկայացնում է, որ ինքը Աստծուն սիրում էր, Աստծուն էր դարձել, սրտանց ուզում էր Աստծուն հաճելին անել, Աստծո օրենքը պահել, բայց ինչքան ուզում էր Աստծո օրենքը պահեր, այնքան ավելի պարտվում էր։ Եւ դրա համար ասում էր. ոչ թե բարին, որ անում եմ, այլ ոչ թե բարին եմ անում, որ սիրում եմ, այլ չարը, որ ատում եմ։ Եվ հետո վերջում Հռոմայեցիս թղթի 7-րդ գլխի վերջում լսում ենք այդ խոսքերը։ Պողոսը աղաղակում է. «Ես ինչ խեղճ մարդ եմ, որ կապրեցնէ ինձ այս մահի մարմնից»։ Սա օրենքի գործն է, սիրելիներ։ Օրենքը մեր ուսուցիչն է, օրենքը մեր ամենի դաստիարակն է, որպեսզի մեզ բերի Քրիստոսին։ Այսինքն, հասկանում ենք մեր անկարողությունը, մեր անճարությունը, մեր ոչնչությունը, մեզնից հրաժարվում ենք եւ նայում ենք Տիրոջը։ Եւ այդ ժամանակ է, որ Տերը ձեռք է մեկնում։ Ես ինչ խեղճ մարդ եմ, ով կապրեցնի ինձ այս մահի մարմնից։ Սա օրենքի աշխատանքն է։ Օրենքով մարդը մեղքը ճանաչում է։ Եւ այս վիճակում է, սիրելիներ, որ երբ որ մարդը իր անկարողությունը հասկանում է, աստվածային լույսը մարդու վրա է ծագում եւ մարդը հասկանում է Աստծո շնորհքը։ Ասում է. «Շնորհակալ եմ Աստվածանից մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Արդ ուրեմն ես մտքով ծառայում եմ Աստծո օրենքին, իսկ մարմնով մեղքի օրենքին»։ Անցյալ անգամ, մոտ մի շաբաթ առաջ, երբ որ այստեղ էի, երբ որ երիտասարդ եղբայրները, քույրերը հանձնում էին քննություն, մեկի հետ զրուցում էի, եւ մեկը մի բան ասեց։ Ուրեմն հարցերից մեկը դա էր, ասենք, մեկնել եւ բացատրել, թե ինչպես է մարդը օրենքից շնորհքին գալիս։ Եւ եղբայրը մեկնում էր, ասում էր, որ մարդը ուզում է օրենքը կատարել, եւ երբ որ Աստված տեսնում է մեր ջանքը, մեր աշխատանքը, մեզ արդարացնում է շնորհքով։ Այսպիսի մեկնությունը սխալ է։ Սա սխալ է։ Ուրեմն ստացվում է, սիրելիներ, որ Աստված նայում է իմ ջանքին եւ իմ ջանքի դիմաց ինձ տալիս է վարձ։ Մարդը սրտանց ուզում է օրենքը պահել, սրտանց ուզում է Աստծուն հաճելի լինել, չի ստացվում, խոստովանում է իր պարտությունը, անզոր է, եւ այստեղ Աստծո լույսը մարդու վրա է ծագում, եւ մարդը հասկանում է, որ Հիսուս Քրիստոսով իր համար ամեն բան եղել է, սիրելիներ։ Եւ երբ որ մարդ հասկանում է շնորհքը, շնորհքը սա Աստծո հայտնությունն է։ Եւ ես ասեմ, եղբայրը, որ խոսում է շնորհքի մասին, նրանք, ովքեր իրանց սրտում մեղքին ոչ չեն ասել, նրանք, ովքեր սրտանց Աստծուն չեն փնտրում, նրանք, ովքեր սրտանց չեն ուզում Աստծուն հաճելի կյանք ապրել, նրանք չեն հասկանա, սիրելիներ։ Շնորհքը դա մտքի բան չի։ Շնորհքը Սուրբ Հոգու հայտնությունն է, Աստված է բացում։ Աստված է բացում։ Երբ որ մարդը սրտանց Աստծուն է փափագում, սրտանց ուզում է Աստծուն հաճելին ապրել, որովհետև իր համար Աստծուց բացի ուրիշ կյանք չկա, իր անկարողությունների մեջ, իր պարտությունների մեջ Աստված այցելում է եւ շնորհքը բացում է։ Շնորհքը Սուրբ Հոգու հայտնությունն է, սիրելիներ։ Մարդուն շնորհքը բացվում է եւ հասկանում է, որ Աստծուն հաճելի կյանքը միմիայն պետք է ապրի Աստծո միջոցով, Հիսուս Քրիստոսով։ Եւ սրա համար Պողոս առաքյալը գրում է Թուղթ առ Գաղատացիս 2-րդ գլխի վերջում. «Օրենքով ես մեռա օրենքին, որ Աստծուն կենդանի լինեմ։ Ես խաչը ելա Քրիստոսի հետ, այլևս ոչ թե ես եմ կենդանի, այլ Քրիստոս է կենդանի ինձանում։ Եւ ինչ որ ես ապրում եմ, հիմա Աստծու որդու հավատքով եմ ապրում»։ Շնորհքը սա է, սիրելիներ, իմ մեջ Հիսուս Քրիստոս։ Օրենքը սա է, իմ մեջ ես։ Ես իմ ուժով, իմ կարողությամբ, իմ ջանքով, իմ եռանդով Աստծուն հաճելին անեմ։ Իսկ շնորհքը սա է, իմ մեջ Հիսուս։ Եւ դրա համար Եբրայեցիս թղթի 2-րդ համարում, համար 12 գլխի, հեղինակը ասում է. «Հիսուսին նայենք, մեր հավատքի առաջնորդին եւ կատարողին»։ Հիսուսին նայենք, մեր հավատքի առաջնորդին եւ կատարողին։ Մեր հավատքի կատարողը Հիսուսն է։ Նա մեր մեջ ապրելով ապրեցնում է Աստծուն հաճելի կյանքը։ Եւ դրա համար 2 Կորինթացիս թղթի 5-ի համար 13-ից Պողոս առաքյալը գրում է, ասում է. «Եթե մենք խելառած ենք, այն Աստծու համար է, եւ եթե մենք զգաստ ենք, այն ձեզ համար է, որովհետև մեզ ստիպում է Քրիստոսի սերը, եւ սա ենք միտք անում, որ եթե մեկը ամենի տեղ մեռաւ, ուրեմն ամենքն էլ մեռան, եւ ամենքի համար մեռաւ, որ կենդանի լինողները ոչ թե իրենց համար ապրեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռաւ ու յարութիւն առաւ։ Մեզ ստիպում է Քրիստոսի սերը, սիրելիներ։ Երբ որ մարդը հասկանում է շնորհքը, երբ որ մարդը խոնարհվում է Աստծո առջև, կյանքը իր մեջ է լցվում։ Եւ Հիսուս Քրիստոսով նա ապրում է Աստծուն հաճելի կյանքը։ Առաջի Հովհաննու 3-րդ գլխի համար 14-ում Հովհաննես Առաքյալը ասում է. «Մենք գիտենք, որ մահից փոխվեցինք դեպի կյանք, որովհետև եղբայրներին սիրում ենք»։ Կյանքի ապացույցը սերն է, սիրելիներ։ Կյանքի ապացույցը սերն է։ Շնորհքով ապրելու ապացույցը մեր մեջ Աստծո սերն է։ Եթե իսկապես մենք հասկացել ենք շնորհքը, եթե ապրում ենք շնորհքով, սրա ապացույցը սերն է։ Աստծուն սիրում ենք եւ սիրում ենք մեր կողքիններին։ Վերջերս, սիրելիներ, մոտ մի շաբաթ առաջ էր, Աբովյանում աղոթքաժողովի ժամանակ մի երիտասարդի լսեցի, դե աղոթքաժողովների ժամանակ եղբայրներից Սուրբ Գրքից ընթերցում են կարճ խոսք եւ աղոթում ենք։ Այդ եղբայրը, այդպես ասած, շատ սուսիկ-փուսիկ եղբայր է, չի երևում, բայց մի բան ասեց, մի բան ասեց, եւ ես ուրախացա եւ հասկացա, որ այո, նա հասկացել է Աստծո սերը։ Ասեց. «Եղբայրներ, քույրեր, լինում է, որ մենք Աստծո առջև ենք գալիս, մեզ շտկում ենք, մեզ ուղղում ենք, որպեսզի համարձակ Աստծո առջև կանգնենք, համարձակությամբ խնդրենք իրանից եւ մեզ տա։ Բայց ուրիշ բան է, երբ որ մարդը հասկացել է Աստծո սերը եւ Աստծո առջև շիտակ է կանգնում, որպեսզի Աստծո սիրող սրտին վիշտ չպատճառի»։ Հասկանում եք, սիրելիներ, առաջինի մեջ, առաջի հոգեբանության մեջ առևտուր է։ Ես պետք է գամ Աստծո առջև, Աստծուց պետք է խնդրեմ, որպեսզի Աստված ինձ տա, սպասի, խոստովանությամբ Աստծո առջև գամ, խոնարհվեմ, որպեսզի իմ աղոթքին արգելք չլինի։ Սա մարմնավոր բան է։ Եվ ես կարող եմ ասել, սիրելիներ, սա անմաքուր բան է, պիղծ բան է, բայց ուրիշ է, որ մարդ հասկացել է Աստծո սերը եւ ինքը չի ուզում, իր համար ծանր է, մահ է, որ Աստծո սիրող սրտին վիշտ պատճառի։ Այնպես որ, սիրելիներ, երբ որ մարդը հասկացել է շնորհքը ու սիրով է լցված, հարցերը, ըմբռնումները խիստ տարբեր են, իրարից տարբեր են։ Եւ Ղուկասի ավետարանի մեջ անառակ որդու առակի պատմության մեջ լսում ենք հետեւյալ խոսքերը, սիրելիներ, 15-րդ գլխի, Ղուկաս ավետարան 15-րդ գլխի 29-րդ խոսքում։ Գիտեք այդ պատմությունը։ Փոքր որդին եկել էր, հայրը ուրախացել էր, հոր սերը, հոր ուրախությանը սահման չկար, մսացու եզն էր մորթել տվել, ուրախանում էին, մեծ տղեն հանդիստ գալիս էր եւ լսեց երգի ձայնը, նվագի ձայնը եւ իր ծառայակիցներից մեկին ասեց. «Էս ինչ է եղել»։ Եւ ասեցին, ասեց ծառան. «Քո փոքր եղբայրն է եկել եւ հայրդ մսացու եզը մորթել է»։ Որդին չէր ուզում ներս գալ։ Հայրը նրան խնդրում էր։ Եւ մեծ տղեն հորը ինչ ասեց, սիրելիներ, գիտեք, լեզուն խոսում է սրտի ավելցուկից։ Հնարավոր է մարդը ասի մի նախադասություն, եւ այդ նախադասության մեջ իրան ներս երևա։ Այդ նախադասության մեջ, այդ բառերի մեջ ռենտգեն ապարատի նման երևա, թե իր հոգում ինչ կա։ Այ ես ուզում եի հին կտակարանից հիշեցնել այն պատմությունը, սիրելիներ, երբ որ Բաղակը Բաղամին ասում էր. «Էնպես արա, անիծիր ես ժողովրդին, նզովիր ես ժողովրդին»։ Եւ ինչ ասեց Բաղամը Բաղակին։ Ասեց. «Եթե մի տուն լիքը ոսկի էլ տաս, ես Աստծո խոսքից դուրս չեմ ելնի։ Եթե մի տուն լիքը ոսկի տաս»։ Սա նշանակում էր, որ ոսկին իր համար արժեք ուներ, եւ դա ընդամենը խոսքեր էր։ Եւ հետո քիչ հետո տեսնում ենք, որ անիրավության վարձքը սիրեց, ոսկին սիրեց, առաւ եւ այդ դրանով ինքը սովորեցրեց Բաղամին, թե ինչպես անել, որ Իսրայելի որդիներին հաղթել։ Եւ այստեղ, սիրելիներ, այս տեղեն, մեծ տեղեն այդ խոսք ասեց, ըստ որում ասեմ, սիրելիներ, ասեմ, ես երիտասարդ ժամանակ եղբայրներից մեկի քարոզն էի լսում, եւ այդ եղբայրը այս առակը անվանում էր երկու անառակ որդիների առակ։ Երկու անառակ որդիների առակ, որովհետեւ իսկապես մեծ տեղեն ոչ պակաս անառակ էր։ Եւ ես ասեմ ինչի համար, սիրելիներ։ Այստեղ 29 խոսքում ասում է, մեծ տեղեն ասեց. «Այսքան տարի է, որ ես քեզ կծառայեմ եւ քո պատվերից դուրս չեմ եկել։ Բայց ինձ մի ուլ չտվեցիր, որ իմ ընկերների հետ ուտեի, իմ բարեկամների հետ ուտեի, բայց երբ որ եկավ քո պոռնիկ տղեն, մսացու եզը մորթեցիր։ Այսքան տարի է, որ ես քեզ եմ ծառայում»։ Հորը դրել էր շեֆի տեղ։ Հորը ինքը չէր ճանաչում որպես հայր, որ իրան սիրում էր։ Ինքը իր հոր մոտ այնպես էր աշխատում, ինչպես աշխատեր ուրիշի ձեռքի տակ, սիրելիներ։ Ինքը չէր տեսնում, չէր հասկացել, որ իր հայրն է, որ իր հոր ունեցած ամեն ինչը իրանն է։ Եւ սրա համար ինքը հոր տանը, հոր մոտ իրան պահում էր որպես մի ծառա։ Այսքան տարի է, որ ես քեզ կծառայեմ եւ քո պատվերներից դուրս չեմ եկել։ Այսինքն, հորը տեսնում էր որպես շեֆ, եւ ինքը իրան համարում էր, որ այդ շեֆի մոտ անում է ծառայություն, եւ ուզում էր ինչքան հնարավոր է լավ ծառայել, իր պատվերների մեջ լինել։ Այսքան տարի է, որ քեզ ես կծառայեմ եւ քո պատվերներից երբեք դուրս չեմ եկել, ստուդ էր ասում։ Այ օրինակի համար, սիրելիներ, ես իմ երեխեքին ասել եմ, անգամ իմ թոռներին էլ եմ հիմա ասում, որ երեխեք ջան, աղջիկ ջան, բալիկ ջան, քո քույրիկն է, իրան սիրի, կամ նույնը ասում եմ իրանց եղբորը, որ իրար սիրեք։ Անշուշտ, սիրելիներ, այս հայրը, այս սիրող հայրը իր զավակներին ասել էր, որ զավակներս իրար սիրեք, իրար հասեք, իրար հետ ուրախացեք, հոգսը եւ բերը իրար հետ կիսեք, բայց տեսնում ենք, սիրելիներ, տեսնում ենք, որ մեծ տղեն հորից օտար էր, որ մեծ տղեն իր եղբորը չէր սիրում։ Եղբայրը եկել էր, ուրախանում էին, ցնծում էին, բայց ինքը տխրեց։ Ինչի համար, սիրելիներ, որովհետև այդպես կարելի ասել, կարծես թե հոր կյանքը իր մեջ չկար, հոր սերը ինքը չէր հասկացել։ Եթե հասկացած լիներ, այդ սիրով ինքը իր եղբորը սրտանց ուրախությամբ ընդունելու էր։ Թող Աստծո ողորմությունը լինի, սիրելիներ, սա շատ կարևոր է։ Եւ դրա համար այդ եղբայրը շատ ճիշտ է անվանում։ Սա առակ է երկու անառակ որդիների մասին, որովհետև երկրորդը հոր տունն էր, բայց հորը չէր տեսնում որպես իրան սիրող հայր, այլ ինքը իրան այդ տան մեջ պահում էր որպես ծառա։ Եւ դրա համար, սիրելիներ, ինքը շնորհքից ետ էր մնացել։ Եբրայեցիս թղթում ասում է. «Եւ չլինի, որ ձեր մեջ վեր լինի մի դառնության արմատ եւ մեկ Աստծո շնորհքից ետ մնա», սիրելիներ։ Եւ ուզում էի վերջում հիշեցնել Հռոմայեցիս թղթի 4-րդ գլխի առաջի խոսքերը։ Հռոմայեցիս թուղթ 4-րդ գլխի առաջի խոսքերը խոսում է Աբրահամի հաւատքի մասին եւ Աբրահամի հաւատքով արդարացման մասին, եւ նոյն ձեւով մենք էլ պէտք է արդարանանք։ Արդ ինչ ասենք, թէ մեր Աբրահամ հայրը գտաւ մարմնի կողմանէ, որովհետեւ եթէ Աբրահամը գործերով արդարացած լինէր, պարծանք կ'ունենար, բայց ոչ թէ Աստծու առաջին։ Պողոս առաքյալ ասում է, եթե Աբրահամը գործերով արդարացած լիներ, ինքը կունենար պարծանք մարդկանց առջեւ, բայց ոչ Աստծու առջեւ։ Հիշենք, Տեր Հիսուս ասում էր. «Երբ որ ձեզ հրամայուած բոլոր բաները անեք, ասեք, որ անպիտան ծառաներ ենք, որովհետև այն արեցինք, ինչ որ մեզ հրամայված էր։ Հետո շարունակության մեջ, որովհետև գիրքը ինչ է ասում. Աբրահամը հավատաց Աստծուն եւ արդարություն համարվեց նրան։ Բայց նրան, որ գործք է անում, վարձքը չի համարվում շնորհքի պես, այլ պարտքի պես։ Բայց նրան, որ գործք է անում, մեկը որ գործ է անում եւ այդ դրա դիմաց իրան տալիս են, շնորհք չի, այլ վարձք է։ Աշխատել է եւ սրա դիմաց իրան տալիս են։ Բայց նրան, որ գործք չի անում, այլ հավատում է նրան, որ ամբարիշտին արդարացնում է, նրա համար հավատքը համարվում է արդարություն։ Այ Հռոմայեցիս թղթի 4-րդ գլխի 5-րդ խոսքը այդպես կարելի ասել, սեղմ Հիսուս Քրիստոսի ավետարանն է, սեղմ Աստծո շնորհքն է, սիրելիներ։ Բայց նրան, որ գործք չի անում, այլ հավատում է նրան, որ ամբարիշտին արդարացնում է։ Մարդը ինչի համար գործ չի անում։ Մինչև այդ գործ անում էր։ Մինչև այդ մարդը վիզ դրած, սրտանց ուզում էր Աստծո օրենքները պահեր, Աստծո խոսքերը պահեր։ Եվ ինքը հոժար էր մեռնելու, եթե Աստծո խոսքը չի պահում։ Բայց մարդը ինչքան ջանում է, ինչքան փափագում է Աստծուն հաճելի լինել, այնքան ավելի է պարտվում, այնքան իրանից ավելի է զզվում, իրանից ավելի է գարշում։ Եվ պահ է գալիս, որ իր զենքերը վայր է դնում, խոստովանում է. անկարող եմ, անճար եմ, եթե փրկություն միայն վերևից, միայն երկնքից։ Եվ մարդը այլևս գործ չի անում, ոչ թե նրա համար, որ անհոգ է, անտարբեր է, ծույլ է, այլ նրա համար, որ ինքը համոզված է, որ այդ ամեն բաները ապարդյուն են։ Եթե փրկություն, ողորմություն միայն երկնքից։ Բայց նրան, որ գործ չի անում, այլ հավատում է նրան, որ ամբարիշտին արդարացնում է։ Այո, սիրելիներ, Աստված է հրաշք է անում, ամբարիշտին արդարացնում է։ Այն անձնավորությունը, որ մեղքով լցված է, այն մարդը, որը իրան տեսնում է ամբարիշտ, պիղծ, Աստծուն գալով Աստված իրան արդարացնում է։ Եվ ինչի հիման վրա, սիրելիներ, իր սիրո հիման վրա, որովհետև Աստված սիրում է մեզ եւ Աստված Հիսուս Քրիստոսով ամեն բան արել է։ Տեր Հիսուս Քրիստոսը աշակերտներին ասեց. ինչպես մարդու որդին չեկավ, որ իրեն ծառայեն, այլ որ ինքը անի ծառայություն եւ իր անձը ամենքի համար փրկանք տա։ Տեր Հիսուս Քրիստոսը իր անձը մեր համար փրկանք է տվել։ Մենք պետք է մեռնեինք, մենք պետք է կորեինք, բայց խաչի վրա Տեր Հիսուսը մեր տեղն է զբաղեցրել։ Հիշենք, սիրելիներ, Հովհաննու ավետարանի առաջի գլխի 29 խոսքում է գրված, երբ որ Հովհաննես Մկրտիչը տեսավ Տեր Հիսուսին, ինչ ասեց. «Ահա Աստծո գառը, որ վերցնում է աշխարհի մեղքը»։ Տեր Հիսուսը հրեաների հայացքը ուղղեց Հիսուսին, որ նա է Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը։ Եւ մեղք ասելով պետք է խորը հասկանանք, սիրելիներ։ Մեղք ասելով սա միայն մեր արարքները չեն, մեր վատ գործերը չեն։ Մեղք ասելով ընդհանուր պետք է հասկանանք այն ամենը, ինչ որ Աստծու կամքին հակառակ է։ Այն ամենը, ինչ որ Աստծու խոսքին հակառակ է։ Մեղքը իր բոլոր արտահայտումներով, իր բոլոր հետևանքներով Տեր Հիսուսը վերցրել է իր վրա եւ հանձնել է խաչին։ Եւ մեղքի աղբյուրը, մեղքի առաջի աղբյուրը, սիրելիներ, մենք ենք։ Մեր հին մարդն է, Ադամից եկած հին մարդն է։ Եւ երբ որ մարդը ուզում է Աստծուն հաճելին ապրել, եւ օրենքով ինքը ճանաչում է իր անկարողությունը եւ գալիս է Հիսուս Քրիստոսին, սիրելիներ, ինքը իրանից փախնում է։ Մարդը, որը անկեղծությամբ Աստծուն է եկել եւ հասկացել իր անկարողությունը, անճարությունը, ոչ թե մարդկանցից է փախնում, այլ իրանից է փախնում, որովհետեւ իրանից զզվում է, գարշում է, որ այո, այդ ամեն չարիքների արմատը ինքն է։ Տեր Հիսուս Քրիստոսը մեր մարդը խաչին է մատնել։ Այդ մասին Հռոմայեցիս թղթի 6-րդ գլխում ասում է. «Սա իմանանք, որ մեղքի մարմինը խաչ ելաւ, որպեսզի մեղքին մենք չծառայենք, որովհետև նա, որ մեռնում է, արդարացած է մեղքից», կամ ավելի պարզ, նա, որ մեռնում է, ազատ է մեղքից, սիրելիներ։ Մեղքից ազատ կյանքը միայն հնարավոր է այս դեպքում, երբ որ մարդը Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է եւ իրան տեսնում է մեռած Քրիստոսի հետ։ Եւ սա միմիայն այն ժամանակ է, երբ որ մարդը խաչի հայտնություն ունի, սիրելիներ։ Այո, Հռոմայեցիս թղթի 4-րդ գլխի 5-րդ խոսքը օրհնյալ խոսք է, բայց նրան, որ գործ չի անում, այլ հավատում է նրան, որ ամբարիշտին արդարացնում է։ Տեր Հիսուս Քրիստոսով ամբարիշտը արդարացած է։ Տեր Հիսուս Քրիստոսը վերցրել է մեր մարդը, մեր մեղքերը, մեր հանցանքները եւ այդ ամենը հանձնել է խաչին եւ գերեզմանին։ Մենք իր հետ մեռել ենք, բայց Աստծո խոսքը ասում է, նա հարություն է առել եւ նրա հետ մենք էլ հարություն ենք առել նոր կյանքով ապրելու համար։ Դրա համար 2 Կորինթացիս 5-ի համար 17-ում Պողոս առաքյալը գրում է. «Եթե մեկը Քրիստոսում է, նա նոր ստեղծված է, հները անցան եւ ամեն բան նոր է»։ Թող Աստծո ողորմությունը լինի, սիրելիներ։ Աստված մեր համար ամեն բան արել է։ Հիսուս Քրիստոսով ամեն օրհնություն է պատրաստված։ Այսօր մեր աղոթքը, մեր խնդրվածքը ոչ թե նոր բան պետք է անի, այլ մի բան պետք է անի։ Մեր հոգու աչքերը պետք է բացվեն, տեսնելու մեծագույն փրկությունը, որ մեր համար արդեն կա։ Հիշենք, հարսանիքի առակում գրված է այդ մասին։ Հարսանիքի առակում Տերը ասեց, Աստված ասեց. «Ամեն բան պատրաստ է, մսացուները եւ արջառները մորթված են»։ Ամեն բան պատրաստ է, սիրելիներ, ամեն բան պատրաստ է։ Աստված ամեն բան է արել։ Կյանքի եւ աստվածապաշտության համար, ինչպես Պետրոս առաքյալն է գրում իր երկրորդ թղթի առաջի գլխի 3-րդ խոսքում, ամեն բան է արված։ Կյանքի եւ աստվածապաշտության համար ամեն բան է արված, ամեն բան է պատրաստ։ Աստված իր որդով Հիսուս Քրիստոսով ամեն բան է արել։ Այսօր մի բան է պետք, որպեսզի մենք անկեղծ լինելով իրան փափագենք, իրան խնդրենք, իրա լույսը մեր վրա ծագի եւ տեսնենք մեծագույն փրկությունը։ Այ գրված է Գիրք Ծննդոցում, սիրելիներ, երբ որ Հագարը անապատում էր Իսմայելի հետ, եւ էս կողմ, էն կողմ էր ինքը թափառում, որովհետեւ ջուրը վերջացել էր, շոգ էր, տոթ էր, եւ որպեսզի Իսմայելի մեռնելը չտեսներ, իրան իրանից մի քիչ հեռու թողեց։ Եւ հետո լսում ենք, Աստծո հրեշտակը հայտնվեց, խոսեց, եւ հետո գրված է, շատ գեղեցիկ խոսքեր է գրված, սիրելիներ։ Եւ Աստված նրա աչքերը բացեց, եւ նա մի ջրոր տեսավ։ Ես նորից եմ ասում, սիրելիներ, ոչ թե այդ ջրորը այդ պահին ստեղծվեց, ոչ թե այդ ջրորը, այդ աղբյուրը չկար եւ արդեն կար, այլ Աստված մի բան արեց, Հագարի աչքերը բացեց եւ Հագարը տեսավ այդ ջրորը։ Մեր համար ամեն բան է արված, քո համար ամեն բան է արված։ Միայն եթե անկեղծ Տիրոջն ենք ուզում, Տիրոջն ենք փափագում, Տերը մեզ կբացվի։ Առակաց գրքի առաջի գլխի 23 խոսքում գրված է, Աստված ասում է, Առակաց առաջի գլուխ 23 խոսքը. «Ետ դարձեք դեպի իմ հանդիմանությունը, ես իմ հոգին ձեր վրա կթափեմ եւ իմ խոսքերը ձեզ կհասկացնեմ»։ Ետ դարձեք դեպի իմ հանդիմանությունը։ Սիրելիներ, առաջինը, մարդը պետք է հնազանդվի Աստծո ձայնին։ Մարդը իր սիրտը պետք է Աստծուն տա։ Մարդը իր սրտում մեղքին ոչ պետք է ասի։ Եվ եթե այդպես է, Տերը այցելում է։ Տիրոջ հոգին իջնում է նրա վրա, եւ Տիրոջ հոգին հասկացնում է նրան իր խոսքերը։ Այ հիշենք, սիրելիներ, Տեր Հիսուսը Էմաուս գնացող աշակերտներին հայտնվեց։ Աշակերտները շփոթված էին, խառնված էին, հուսահատված էին։ Տեր Հիսուսը իրանցից իմացավ ինչի մասին էր զրույցը, եւ հետո գրված է մարգարեներից, Մովսեսի գրքերից մեկնեց, որ պետք էր, որ Քրիստոսը խաչվեր, մեռներ եւ երրորդ օրը հարություն առներ։ Եւ երբ որ սեղան նստեցին հաց ուտելու, իրանց աչքերը բացվեցին եւ Տերը վերացավ։ Եւ իրանց մեծ ասում էին. «Չէ՞ որ ամբողջ ճանապարհին, չէ՞ որ խոսելու ժամանակ մեր սրտերը կբորբոքվեր»։ Այո, իրանց մեջ հաճելի մի ներկայություն կար։ Տերը բացեց խոսքերը ինչի համար, որովհետեւ այդ մարդիկ անկեղծ մարդիկ էին։ Հետո Ղուկասի ավետարանում նույն վերջին 24-րդ գլխի վերջերում լսում ենք, երբ որ Տերը նորից աշակերտներին հայտնվեց, գրված է, եւ նրանց միտքը բացավ, որ գրքերը հասկանան։ Թող Աստծո ողորմությունը լինի, սիրելիներ։ Երկրորդ Օրինաց գրքի 32-ի 36 ասում է. «Եւ Տերը իր ժողովրդին կդատե եւ կգտա նրանց վրա, երբ որ տեսնի, որ նրանց ձեռքը տկար է, եւ կգտա նրանց, երբ որ տեսնի, որ իրանց ձեռքը տկար է»։ Տերը Պողոսին գտաց եւ Պողոսին շնորհքը բացվեց, որովհետեւ, այո, Պողոսի ձեռքը շատ տկար էր։ Ինչ խղճալի մարդ եմ ես, ով ինձ պետք է ազատի այս մահացու մարմնից։ Թող Աստծո ողորմությունը լինի, սիրելիներ։ Եւ նորից եմ ասում, նորից եմ ասում, սա շատ վտանգավոր է։ Երբ որ մարդը շնորհքի մասին խոսում է, շնորհքը գիտի, բայց կյանք իր մեջ չի երևում։ Ընդամենը այդ մարդու ուղեղում է, իր գաղափարում է։ Ես նորից եմ ասում, սիրելիներ, շնորհքը սա Աստծո հայտնությունն է, Սուրբ Հոգին է մարդուն բացում։ Աստված թող օրհնի։ Եւ աղոթքից առաջ ուզում էի հիշեցնել գեղեցիկ խոսքերը, օրհնյալ խոսքերը, որ Երեմիա մարգարեն ասում է, Երեմիայի մարգարեություն, համար 15 գլուխ, համար 16-ը։ Քո խոսքերը գտնվեցին եւ ես կերա, եւ նրանք իմ սրտին ուրախություն եւ ցնծություն եղան։ Քո խոսքերը գտնվեցին եւ ես կերա։ Ոչ թե սա խոսքերը անգիր իմանալն է, այլ սա խոսքերի հայտնությունն է։ Խոսքի հայտնությունն է, որ մարդուն տալիս է կյանք։ Քո խոսքերը գտնվեցին եւ ես կերա, եւ նրանք իմ սրտին ուրախություն ու ցնծություն եղան։ Աստված թող օրհնի, սիրելիներ, Աստված թող օրհնի։ Եւ սա է հավիտենական կյանքը։ Հիսուս ասում է. «Քեզ ճանաչեն միակ ու ճշմարիտ Աստված եւ Հիսուս Քրիստոսին, որին ուղարկեցիր»։ Աստված օրհնի, մեր հոգու աչքերը լինեն բաց, տեսնելու այն մեծագույն փրկությունը, որ մեր համար արված է Հիսուս Քրիստոսով։ Ամեն։